Ինչ է սպասվում օգոստոսի 25-ին, ՊՆ-ն հայտարարություն տարածեց։ Bestimes.ru-ն գրում է. Պաշտպանության նախարարության զորակոչային և զորահավաքային համալրման ծառայության պետ Արմեն Ավթանդիլյանը հանրային հեռուստաընկերության եթերում ասել է. Ովքեր են ընդգրկված օգոստոսի 25-ից նոյեմբերի 25-ը հայտարարված պահեստազորի հավաքներին։ Այն պահեստազորայիններն են, որոնք օրենքով սահմանված կարգով ծառայել են Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, ունեն կոչում շարքայինից մինչև ավագ ենթասպա և ծառայությունից հետո հաշվարվել են զինկոմիսարիատներում, իրենց զինկոմիսարիատներում ըստ իրեն զինվորական մասնագիտության։ Իսկ կրտսեր սպայական կազմը նաև այն պահեստազորի սպաներն են, որոնք անցել են ռազմական ամբիոներ։ Ինչպես գիտենք, մեր քաղաքացիների մի մասը ծառայել է զինված ուժերում, իսկ մի մասն ստացել է տարկետումներ։ Նրանք նույնպես ներգրավելու են այս վարժական հավաքներին, բայց տարիքային ցենզը չի գերազանցելու 55 տարեկանը, ասել է Ավթանդիլյանը, ապահովելել, որ հավաքներին չեն ներգրավելու այն պահեստազորայինները, ովքեր ունեն առողջական խնդիրներ և ազատված են զինվորական ծառայությունից, կան նաև այլ դեպքեր։